Քեզ լավ ես զգում։ Հաստատ լավ ես զգում։ Ասեցի հա, ինչ ես ուզում։ Դասի չես գալու։ Գալու եմ։ Լավ, եթե ինչ, ես ներքևում նախաճաշ եմ անում։ Քեզ էլ եմ նախաճաշ պատրաստել։ Չես ուզում ուտես։ Որ ուզեմ կուտեմ, ինձ հանգիստ թող։ Կարող ա սիրահարվել ես։ Չէ։ Իսկ կարող ա ինչ-որ մի տեղը ցավում ա։ Հա, ուղեղս, էս քո անկապ հարցերից։ Հարց չի, շշում ա Սամսոնիչը։ Ես էլ արժանի եմ, որովհետև միշտ ես եմ իրան սենց չոր ու կոպիտ պատասխանել։ Բայց տենաս ինչ ա եղել։ Հասկացա ինչ ա եղել։ Սամսոնիչի մոտ հասունացման շրջան ա։ Ինչ կար ծիծաղալու։ Ես չեմ ծիծաղում։ Ես գնում եմ դասի, գալիս ես։ Ես առանձին կգամ։ Օքեյ։ Ահա հիմա մենք տեսնում ենք, թե ինչպես է ընթանում առնետների բեղմնավորման շրջանը։ Այժմ մենք տեսնում ենք, թե ինչպես է որձ առնետը փորձում գրավել էգ առնետի ուշադրությունը։ Էգ առնետը մերժում է որձ առնետի նախաձեռնությունը։ Բայց որձ առնետը հետ չի կանգնում իր նախաձեռնությունից։ Ջուլիկ, հլը արի մոտս։ Ինչի՞։ Ուզում եմ քեզ պատժեմ։ Էս ինչ եք ուզում անեք։ Ինչ ենք ուզում անենք, բան չէ, ինչ պիտի անենք։ Էս ուզում եք պատժվեիք։ Չէ, ուղղակի Ջուլիկի բեղերից մազեր դուրս եք, ուզում էի քաշեի պոկի։ Հա, ինչ, մարդու կնիկ ենք, չենք կարա պատժվենք։ Ֆու, ոնց էլ չեք զզվում իրարից։ Էս նոր հեռախոս ես քեզ առել։ Դա Սամսոնի կողմից նվեր ա։ Բա այն մեկը ինչ տոպրակ ա։ Էս էլ նվերիս նվերն ա։ Հա։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը ակցիաներ են։ Գնաց ինձ հեռախոս առնեմ, էս էլ նվեր տվեցին։ Բանը, իսկ եթե ես գնամ ինձ մի բան առնեմ, հետը նվեր տան, հետո էդ իմ առածը տանեմ հետ տամ, էդ տված նվերը կմնա ինձ։ Ֆու, нелюди։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Ռիտան եմ, ձեր աջ կողմի նոր հարևանը։ Հաճելի ա, Ռիտա ջան, ես էլ Շավոն եմ։ Նմանապես, Շավո ջան։ Հա, ի դեպ, էս խմորեղենը ես եմ պատրաստել, սա ձեզ իմ կողմից։ Շավո ջան, դե հասկանում եք, տունը նոր եմ գնել, հեսա պետք ա ռեմոնտ սկսեմ։ Ուղղակի ուզում էի զգուշացնել, որ որոշ ժամանակ կարող ա մի քիչ անհանգստություն պատճառենք։ Ինչ պահով։ Դե կարող ա մի քիչ աղմուկ լինի, բայց առավոտյան ժամը 7-ից մինչև երեկոյան ժամը 7-ն ենք աշխատելու ու էս ամեն ինչը մաքսիմում մի ամիս կարող ա տևի։ Ասում աղմուկ։ Տնաշեն էս տունը նենց աղմուկ ա ալնում, մի օր էս կողքի հրաձգանից եկան, ասացին մի քիչ կամաց աղմկեք։ Կրակում ենք, ձենը չենք լսում։ Դե շատ լավ, Շավո ջան։ Է լավ, Ռիտա ջան, է լավ։ Իմացա՞ք ով էր։ Можешь не рассказывать, լսեցինք։ Հələ դուր այդ թխվածքից։